Արտաքին գործերի նախարարի պնդմամբ Լեռնային Ղարաբաղի խնդիրը չի կարող կարգավորվել սպառնալիքի լեզվով։ Փուլային կամ փաթեթային կարգավորման մասին հայտարարությունները ոչինչ են, եթե չի գործում փոխզիջումային տարբերակը։ Չի կարող որևէ մեկը սпасել, որ Հայաստանը որևէ քայլ կատարի, որը համադրելի չէ, որը ենթադրում է զիջում և որը վնասում է մեր ազգային անվտանգությանը։ Նախարարը խորհուրդ է տալիս այս հարցում լինել սառնասիրտ և հանգիստ։ Զոհրաբնացականյանի համար անընդունելի է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցությունների թեման օգտագործում են քաղաքական ներքին պայքարում։ Ես որևէ կերպ չեմ ներգրավվելու ինչ-որ մրցակցության մեջ, թե ով ավելի շատ հայրենի ասեր ու ով քիչ։ Ռուսաստանը Հայաստանի համար դաշնակից պետություն է և հարաբերությունները կարգավորվում են այդ համատեքստում։ Զոհրաբնացականյանը հայտնեց, որ գազի հարցը երկու պետությունների քննարկումների դիտույթում է։ Երկու գործընկեր պետություններ շարունակում են բանակցային գործընթացը, շարունակում են աշխատել փնտրելու, գտնելու լուծումներ, որոնք ուրեմն ընդունելի են բոլոր կողմերի համար։ Նախարարությունը այս օրերին աշխատում է գերծանրաբեռնված գրաֆիկով, կազմակերպում է այլ երկրներից Հայաստանի քաղաքացիների վերադարձը, լուծում բեռնապոխադրումների խնդիրը և միջոցներ ձեռնարկում բժշկական պարագաներ ներկրելու համար։ Արդեն մարտի կեսից, երբ որ Հայաստանում ունեցվեց արտակարգ իրավիճակ, այսօր մոտավորապես 23,000 հոգու չափ մարդ է վերադարձել, բացի 3-ից 23,000-ից։ Այն ինչ պայմաններով, երբ որ արդեն դժվարացել էին, դադարել էին բազմաթիվ փոխադրումներ, օտային փոխադրումներ։ Հայաստանը գործակցում է այն երկրների հետ, որոնք աշխատում են կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստեղծելու համար։ Արտգործնախարարը վստահեցնում է, պատվաստանյութը հայտնվելուն պես այն կհասնի նաև Հայաստան։ Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը 9:00-ը։